Instagram-ում ինչ-որ սիրուն վիդեո եմ տեսնում, այդտեղը ման եմ գալիս, տեսնում ամենահնարավոր կարճ տարբերակը այնտեղ հասնելու, արագ շուտ booking-ով book եմ անում, հրաշք էր, առավոտյան ամեն օր 5-ին 6-ին արթնանում էիր, Central Park-ում վազելու էիր գնում ու հետո ամբողջ օրը բնիկի կյանքով էիր ապրում, ոչ թե տուրիստի կյանքով։ Դե տես պետք է վայելես, ինձ թվում է արտասահման եթե ժամանակ ունես։ Ես ինքս հորոսկոպով առյուծ եմ, շատ ակտիվ եմ եւ կարծում եմ, որ ինձ երբեք լրությունը պետք չի գա, բայց այս տարի, երբ որ ես գնացի ռետրիտի եմ մասնակցել, մեր երևի հասարակության ինչ որ չափով բացերից մեկը, որ մենք չենք կարող լռենք ու անդադ ուզում ենք խորհուրդ տանք նույնիսկ այնտեղ, որտեղ մեր խորհուրդը չեն հարցնում։ Իրականում քանի որ մաշկաբան եմ, միշտ ծանոթանաց առաջին հերթին նայում եմ մարդու մաշկին, հետո նոր բնավորությանը, մեկ-մեկը նույնը չի հասնում բնավորությանը։ Ոնց են Իտալիայում ասում են dolce vita, այնտեղ էլ ասում են acuna matata, որը նշանակում է պրոբլեմ չկա։ Երբ որ քեզ կյանքը տալիս է լիմոն, ինչ ես անում։ Տեկիլա սարքի։ Ողջույն սիրելիներս եւ բարի գալուստ մեր ճամփորդական ոդկաստ։ Ովքեր մեզ նոր են միացել, հիշեցնեմ, որ ես Լիանան եմ, ձեր հավատարիմ ճամփորդական ուղեկիցը, իսկ այսօր խոսելու ենք այն ճանապարհներից, որոնք մեզ երբեմն տանում են նոր քաղաքներ, իսկ երբեմն դեպի ինքներս մեզ։ Դե ինչ, բաժանորդագրվիր ալիքին, որպեսզի բաց չթողես մեր հետաքրքիր զրույցները։ Այսօրվա մեր հյուրի հետ խոսելու ենք, թե ինչպես ճանապարհորդելիս գեղեցիկ պահել մաշկը, առողջ պահել մարմինը եւ երբեք չկորցնել քո ներքին փայլը։ Ողջույն Ռշտուն, ինչպե՞ս ես։ Ողջույն Լիանա ջան, լավ, դու ինչպե՞ս ես։ Բժիշկ Ռշտուն Բաբայան, մաշկաբան եւ ճանապարհորդությունների սիրահար։ Ես լավ եմ, ես շատ ուրախ եմ, որ դու այսօր իմ հյուրն ես։ Ես էլ։ Ես կարծում եմ, որ մենք ունենալ ենք շատ անկեղծ եւ անմիջական ճամփորդական մաշկային զրույց։ Ինչ կարծիք ես։ Սիրով, ես իրականում վաղուց էի սպասում, որ ինչ-որ մի հատ հետաքրքիր առիթ կլինի travel blog, travel podcast-ի մասնակցել ու ոնց որ ստացվեց, այդ օրը եկավ, շատ լավ։ Իսկ դու քո ճանապարհորդական փորձով այսօր կկիսվես եւ շատ մարդիկ, որոնք քեզ հետևում են որպես բժիշկ Ռշտուն, կիմանան որպես ճանապարհորդող Ռշտուն։ Այո, կիսվեմ։ Իսկ ո՞րն էր այն պահը Ռշտուն ջան, որ դու որոշեցիր, որ բժշկությունը այն ճանապարհն է, որից դու երբեք չես շեղվի։ Դե իմ մոտ Գերդաստանում է գալիս բժշկությունը, հայրս էլ է եղել մաշկավեներաբան, հա, Հայաստանի գլխավոր մաշկավեներաբանն է եղել, պապիս էլ է եղել մաշկավեներաբան, տատիս գինեկոլոգ է եղել ու այդպես փոխանցվել է սերնդեսերունդ։ Այսինքն դու շանս չես ունեցել ուրիշ մասնագետության հնարավորություն չեմ ունեցել։ Իսկ գոհես բայց շատ եմ սիրել միշտ ու չեմ փոշմանը ընտրության մեջ։ Լավ, քանի որ շատ ճանապարհորդում ես, տարբեր ազգերի հետ ես առնչվում, կա այսպես ասած ազգային մաշկ գաղափարը։ Օրինակ բրազիլիացիները ունեն ավելի արևային մաշկեր, ավելի պիգմենտներով, սկանդինավյան երկրների մարդիկ ավելի սառը եւ մաքուր մաշկ է, իսկ օրինակ ասիական մաշկերը ավելի խնամված են։ Մի փոքր կխոսես ազգային մաշկերից։ Իրականում շատ լավ թեմա բարձրաձայնեցիր։ Այո, ասիական մաշկը ավելի ուշ է ծերանում, ի շնորհիվ նրան, որ ավելի շատ կոլագեն եւ էլաստին է սինթեզվում իրենց մաշկում։ Բացի դրանից նրանք հետևում են իրենց սննդակարգին, ապրելակերպին, մաշկի խնամքին, որը մի փոքր տարբերվում է մեր եվրոպացիների կամ այլ ազգերի մաշկի խնամքից։ Նրանք նաև օգտագործում են բրենզի ջուր իրենց խնամքում, որը ունի նաև մաշկի լվանալու թե լվանալու խնամքի միջոցների մեջ տեղային օգտագործում, տեղային, որը լավ հակատարիքային էֆեկտ ունի երիտասարդացնող։ Սովաղվանից բրինձի ջուր ենք օգտագործում բոլորով։ Հա, այստեղ այդքան ընդունված չի, բայց իրականում լավ բան է։ Ահա, շատ լավ։ Իսկ օրինակ, որ դու մարդուն նայում ես, կգուշակես, թե ինքը որ կլիմայից է եկել, ավելի չոր, տաք, քամոտ։ Դե բնականաբար մաշկի երանգից կարող ես ենթադրություններ անել, բայց նաև պետք է հաշվի առնել, թե ոնց է խնամել իր մաշկը այդ անձը, շատ արևի տակ մնաց է, թե չէ, արևապաշտպան օգտագործել է, թե չէ։ Ու մեզ մոտ Հայաստանում ամենաշատը տարածված երկրորդ եւ երրորդ ֆոտոտիպերն են մաշկի։ Իսկ դա ավելի մեր մաշկը ավելի հակման է շուտ ծերացման, թե երիտասարդ մաշկի ավելի ժառանգության հետևանքն ունենք։ Տեսեք, ծերացումը մաշկի շատ գլոբալ process է եւ շատ գործոններից է կախված։ Իհարկե առաջնայինը գենետիկ ֆակտորն է, հետո գալիս է ապրելակերպը, ծխախոտի չարաշահում, ալկոհոլի օգտագործում, արևապաշտպանները, կիրառում են թե չէ խոնավացնողը, սննդակարգը շատ մեծ կապ ունի, վիտամիններով հարուստ սնունդը, առողջ ապրելակերպը։ Իսկ թռիչքներն են օգնում ավելի ուշ ծերանալ, sense շարքերթում։ Օգնում են։ Դա իհարկե հումոր, բայց ինչքան ավելի շատ է մարդ ճամփորդում, շատ բան տեսնում, էներգիայով լի է,
բնականաբար դա էլ ինչ-որ մի փոքր դեր ունի։ Շատ լավ։ Իսկ օրինակ եղել է մի երկիր, որ ճանապարհորդես ու տեսնես, որ մարդիկ այնքան բնական են, առանց որևիցե միջամտությամբ, ու դու ասես, վաու, այսպիսի մաշկեր էլ, այսպիսի մարդիկ էլ գոյություն ունեն, կկիսվես մի քիչ այդ փորձով։ Հա, 2013 թիվն էր, որ գնացինք Ճապոնիա։ Տոկիոյում ես նայում էի, որ ամեն մեկը անթերի մաշկ ուներ, նայում էր ու զարմանում էր, ճիշտ է այդ ժամանակ ես ուսանող էի բժշկականի դեռ, բայց արդեն ընտրել էի մղությունը։ Նայում էի ու հիանում էի իրանց մաշկով եւ բնականաբար նմանատիպ ինչքան էլ ուզենաս խնամքով, միջամտություններով ստանալ, իհարկե չես կարող ասիական մաշկի պես մաշկ ունենալ։ Իրանց գենետիկան շատ լավն է ուղղակի։ Շատ լավ։ Իսկ դու որպես բժիշկ ունես քո հատուկ skin care խնամքը, որ միշտ քեզ հետ վերցնում ես ճանապարհորդելիս։ Անպայման travel-ի, Կիսվես։ ճամփորդական իմ ճամպրուկում անպայման առկա է միշտ արևապաշտպանը, լվացման միջոցները, խոնավացնող միջոց։ Մեկ-մեկ եթե չեմ մոռանում վերցնում եմ վիտամին C, ռետինոլ։ Հիմնականում այստեղ եմ կիրառում, ավելի անհարմար է դրսում ճամփորդելիս, բայց երբ որ հիշում եմ վերցնում եմ։ Անպայման հետս վերցնում եմ ջերմիչեցնող, ցավազրկող, հակաբիոտիկ, Բայց դրանք սանտավիտներ։ skin care միջոցներ են, թե ավելի Ընդհանուր ճամփորդական առողջապահական։ ճամպրուկի մասին է խոսքը, իսկ մաշկի խնամքի հետ կապված դրանք են, ինչ որ նշեցի։ Ես կարդացել եմ, որ նույն արևապաշտպանը ոնց որ երկու տեսակ կա, կարծիք կա արևապաշտպանների։ Կեսը ասում է, որ ինքը նույնիսկ անկալոգիա է առաջացնում, չգիտեմ, այդ կարծիքի մեջ կանդրադառնաս, մի հատ հասկանամ։ Տեսեք, շատ տարածված միֆ է, իրականում նայեք, եթե անորակ արևապաշտպանա ու քաղցկեղացի նյութեր կա բաղադրության մեջ, բնականաբար կարող առաջացնի, բայց եթե լավ որակի, լավ ճանաչված բրենդի արևապաշտպանա, ինչի մասին է խոսքը, իհարկե ոչ։ Մենակ կօգնի։ Մի հակառակը կօգնի կանխարգելել մաշկի քաղցկեղի առաջացման ռիսկը, նվազեցնել։ Քանի որ ինչպես բոլորս տեղյակ ենք, շատերս տեղյակ ենք, որ արևը համար 1 թշնամին է մեր մաշկի, եթե սխալ ես օգտագործում այն։ Այսինքն շատ երկար մնում ես արևի տակ առանց արևապաշտպանի, սխալ ժամերի։ Որն է սխալ ժամերը, ես գիտեմ, բայց ուզում եմ քեզանից լսել։ Սխալ ժամերը 12-ից մինչև 4 ընկած Դա հատվածներն ու ամենալավ ժամն է, որ պետք է պարկես արևի տակ։ 10-ից կարող ենք հաշվել, բայց 12-ից 4-ը ամենավատ հատվածն է, որը Ագրեսիվ է արևը։ ամենաագրեսիվ ժամանակահատվածն է ճառագայթների արևային։ Նենց որ ես միշտ խորհուրդ եմ տալիս իմեջում, երբ որ ցանկանում եմ մարդ ունենալ արևայրուք, պետքա միջև ժամը 10 կամ 4-ից հետո։ Շատ լավ։ Դու նաև քո էջով, ինչպես նշեցիր, բլոգինգով ես զբաղվում եւ շատ ակտիվ կիսվում ես քո հետևորդների հետ, ինչ օգտագործել, ինչ չօգտագործել, ինչն է շուտ մաշկը, ոնց խնամել մաշկը, ակտիվ գործունեությամբ ես զբաղվում։ Արդյոք դա քեզանից էներգիա խլում է, թե տալիս է։ Տեսեք, իրականում բավականին ժամանակատար է այդ ամեն ինչով զբաղվել է, էջ վառել, տեսանյութեր նկարել, բայց հաճույքով եմ անում, քանի որ օգտակար ինֆորմացիայով եմ կիսվում մարդկանց հետ եւ մարդիկ հետաքրքրությամբ նայում են, հարցեր են տալիս։ Ինձ հաճույք է դա պատճառը։ Ավելի շատ էներգիա ես ստանում։ Այո։ Իսկ պատկերացրու, որ քեզ այսպեսի մի պայման է լինում, որ մեկնել ճանապարհորդությամբ եւ մեկ շաբաթ ոչ մի սոցիալական հարթակ չօգտագործել։ Եթե համաձայնվես, որ երկիրը կլինի եւ ինչու։ Ես պատմեմ մեծ ինչ Ինչի՞ տեղի համաձայնվի։ Ես հետևում եմ քո էջին, տեսնում եմ ինչ գեղեցիկ լուսանկարներ այստեղ ալում։ Մերսի շատ։ Ես որ գնացել ենք այդ Ճապոնիայի հենց տարվան, գնացել ենք նաև Չինաստան զուգահեռ, ու այնտեղ չէի կարողանում ոչ Instagram, ոչ Facebook մտնել ու ավտոմատ կորա։ Դա բլոգինգի տակ էր գտնվում։ Բնականաբար իրականում ուզում էի շատ սիրուն նկարներ տեղադրի, բայց չէր ստացվում ու ես էլ եմ դժվար պատկերացնում գնաս ու մեկ էլ կապը կորի ու չկարողանաս սիրուն նկարներ տեղադրել։ Իսկ եթե պատկերացնես, որ տենց պետքա գնաս, որ երկիրը կլինի, որ կընտրես, գիտակցաբար Որ կընտրես։ կտրվեմ ամեն Հա, որ ինչից։ հատուկ կտրվես։ Երևի ինչ որ տենց ջունգլի գնամ Ամազոնկայի, Հա, Ամազոնի ջունգլիներից ու ասեմ լրիվ եմ որ տենց վայրի կյանքով ապրեմ, առանց տեխնիկայի, առանց ոչ մի բանի, լրիվ այլ պայմաններով վայրի։ շատ լավ։ Եղել ես իդեպ։ Չէ, չեմ եղել, ամենաջունգլիոտ տեղը, որ ես եղել եմ, դա Ուբուդն էր, Բալիում, ինքը վայրի անտառներ էր եւ այդտեղ նորից Wi-Fi եւ այլն ավելի քիչ հասանելի էր ու հոգեվոր սնունդ էր ստանում։ Հա, բայց ստորիներ չէի մոռանում։ Պարտադիր։ Իդեպ ես Բալի պլանավորում եմ գնամ, Շատ հետաքրքիր է։ ոնց որ մի քիչ մի փոքր հետաձգվում է։ Հասկանալի է։ Իսկ ունեցել ես հոգեվոր ճանապարհորդություն, թե դեռ ոչ։ Հոգեվոր չէ երևի, չէ, հիմնականում իմ մոտ կամ
Գործնական է։ Գործնական են իհարկե, նաև կոնֆերանսներ, բայց նաև ինչ որ գեղեցիկ վայր եմ գտնում ու անգամից տոմսը առնում եմ, լրիվ ինքս եմ միշտ անում։ Իսկ ո՞նց ես պլանավորում, այսինքն տեսնում ես լոկացիան, ընտրում ես վայրը, ընտրում ես հյուրանոցը, հա։ Ոնց Հա, մի փոքր պատմիր քո ինչ որ ճամփորդական փաթեթը ոնց ես հիմնականում կազմում։ սենց է իմը ստացվում։ Instagram-ում ինչ որ սիրուն վիդեո եմ տեսնում, Ահա։ այդ տեղը ման եմ գալիս, տեսնում ամենահնարավոր կարճ տարբերակը այնտեղ հասնելու, արագ շուտ booking-ով book եմ անում Փաստորեն ու թռնում եմ։ տուրիստական ընկերությունների չես դիմում։ Եղել է որ դիմեմ մի քանի անգամ։ Ուղղակի քանի որ արդեն տիրապետում եմ լավ, Հա, այսօր ինքդ ես կազմակերպում։ հա, բայց իդեպ ձեզ դիմել եմ մի քանի տարի առաջ, 4-5 տարի առաջ կլինի։ Շատ լավ, իսկ ով է ռշտունը բժշկի դիմակի հետևում։ Լավ հարց իրականում։ Ես ինքս բավականին շատ եմ սիրում շփվել մարդկանց հետ, չնայած իմ նեղ շրջապատը շատ փոքր է։ Սիրում եմ հանդիպել ընկերներիս հետ, մի բաժակ գինի ըմպել, սպորտով եմ շատ սիրում զբաղվել, գիրք կարդալ, ֆիլմեր նայել, թատրոն, թանգարաններ, ինչ ասեմ, hiking, snowboard, Համ այնց ակտիվ հա, հանգստի սիրահար ես, էքստրիմ, համ էլ ավելի пассив ընկերական հանգստի այո, սիրահար, այսինքն երկուսը մեկում միքսում ես։ մի ժամանակ սիրում եմ ինչ-որ մի փոքր հանգստանալ, հետո մեկ էլ էներգիայի կարիք ունեմ, սկսում եմ արդեն էքստրեմալ, պարագլայդինգով եմ սիրում, ու ոչ պրոֆեսիոնալ իհարկե։ Շատ է, իսկ երբ որ դու արտերկրում ես գտնվում, արդյոք չես վախենում էքստրեմալ սպորտաձևով զբաղվել, քանի որ գիտես, չէ, որ ապահովագրությունները դրանք չի փոխհատուցում, եթե հատուկ դու չես ընտրել հատուկ տեսակի ապահովագրություն։ Իրականում այդպես շատ ակտիվ ինչ-որ բանով արտասահմանում չեմ զբաղվել, սա Հայաստանում է ինչ տեղի ունենում, ու Վրաստանում սնոուբորդ եմ քշել, այտենց անհարմար ընկել եմ, բայց բարեբախտաբար ոչ մի։ Մոդիկ էր Վրաստանը, եթե ինչ։ Բայց Հայաստանում եմ մի քանի անգամ շատ վատ կոտրվածքներ եմ ստացել սնոուբորդից, Բայց քեզ դա ետ չի պահել շարունակել։ Իհարկե առաջվա եռանդով ու ուժգնությամբ չեմ կարող զբաղվել, բայց էլի երբ որ հավեսս տալիս է անում եմ։ Այտենց ավելի մի փոքր էքստրեմի մոտ բան արել եմ Նյու Յորքում, իդեպ եղել ես Նյու Յորք։ Նյու Յորքում չեմ եղել, Լոս Անջելես, Լաս Վեգաս, Պալմ Սպրինգս, բայց պլանավորում եմ։ Եթե խորհուրդներ տաս, որտեղ կարող ես այցելել։ Նյու Յորքը լրիվ որ ֆիլմի մեջ ես գտնվում։ Այդտեղ մի հատ շենք էինք գնացել, ուրեմն բան էր, The Edge էր կոչվում, ինքը բարձրակ շենքի հենց կտուրին, այտենց տերասա է ու պարանով կախվում ես 350 մետր բարձրության վրա, ու սա Նյու Յորքի Մանհեթենի վրա ես նայում այդպես։ Մենք կդնենք այստեղ այդ կադրերը, որպեսզի դիտողները շատ լավ։ Բավականին ասեմ, ես բարձրությունից շատ եմ վախենում, բայց փորձեցի՞ր։ Անպայման տրամադրվեցի ու վախը հաղթահարեցիր, որ ֆոբիաներ հետո չունենաս։ 15 օրով են Նյու Յորք մեկնել, իրականում ասում են շատ է, բայց ես հազիվ հասցրեցի։ Հա, 15 օրը բավականին երկար ժամանակ է մի քաղաքի համար։ Հա, բայց շատ հրաշք էր, առավոտյան ամեն օր 5-ին 6-ին արթնանում էիր, Central Park-ում վազելու էիր գնում ու այո, ավելի շատ բնիկի կյանքով էիր ապրում, ոչ թե տուրիստի կյանքով։ Դե տես պետք է վայելես ինձ արտասահման եթե ժամանակ ունես։ Բայց գիտես, որ միշտ Ամերիկան համեմատում են մեծ երազանքների իրականացման հետ, այսինքն բոլորը մեկնում են Ամերիկա, որպեսզի իրականացնեն իրենց մեծ երազանքները։ Եղավ Ամերիկայում մի դեպք քեզ հետ, երբ որ դու հասկացար, որ ինչու՞ չէ դու կարող ես դա անել, այսինքն բացի այդ թռիչքից, որովհետև դա էլ նույնպես ինչու՞ չէ ես կարող եմ անել, ինչ որ մի բան changing փոփոխություն եղավ քո մտքով, որ այս այն վայրն է, որտեղ ես կստանամ այդ ոգեշնչումը։ Ոգեշնչում միանշանակ ստացա եւ նաեւ մեծ հնարավորությունների երկիր է Ամերիկան ու կոնկրետ Նյու Յորքը քաղաքին շատ ավելի է դուր գալիս, քան մնացածը Ամերիկայում։ Ուղղակի այնքան թանկ է, որ ու իմ մասնագիտության մեջ է շատ դժվար է այնտեղ կայանալ։ Իհարկե շատ մեծ ցանկություն ունեի մի ժամանակ Ամերիկա տեղափոխվել, բայց փոքր փոխվեց իմ պլաններս։ Ավելի շատ այս բան գերադասում եմ ստեղ մնալ, ապրել, աշխատել, բայց շատ ճամփորդել ու տարբեր սեմինարների, միջոցառումների լինել։ Իսկ դու պետք է ճանապարհորդես, ստանաս նոր գիտելիքներ եւ այդ կիրառես մեր հայ աղջիկների եւ տղաների մաշկը առողջացնելու նպատակով։ Դա անում եմ արդեն 7 տարի, 7 տարուց ավել։ Իսկ երբ որ քեզ հաճախորդները հետո ֆիդբեք, հետադարձ կապ են տալիս, շնորհակալություն են հայտնում, որ շնորհակալ եմ Ռուստուն ջան, դուք օգնեցիք ինձ։ Այդ շնորհակալությունը օգնեցիք մեկ էլ։ Ասենք օգնեցիք, եթե ասում են օգնեցիք։ Այդ շնորհակալությունը քեզ պարտավորեցնում է, թե ուղղակի հպարտեցնում է, որ մեկն է տեղի ունենում։ Չէ, բնականաբար մեծ պատասխանատվություն է բժշկի մասնագիտությունը, բնականաբար այդ հպարտություն ասված է, ես այդքան էլ չեմ ընդունում, քանի որ իհարկե լավ ես զգում քեզ, որ կարողանում ես մարդուն օգնել, բայց այգոտ շոյվում է, ասա, որ կա տենց բան։
բայց նաև մեծ պատասխանատվություն է ու ավելի մեծ ջանքով ու եռանդով ես փորձում զբաղվել քո մասնագիտությամբ, ու էլ ավելի մեծ պատասխանատվությամբ ու կատարելագործվելով։ Հասկանալ է։ Իսկ այսքան քո ճանապարհորդությունները ասեցիր, որ 40-ից ավել 45, եթե չեմ սխալվում, 45 ավել երկրներում մի ես քանի երկրի չհիշեցի, մոռացել տենց է, եմ, հասկացա։ Օրինակ ես երկրները չեմ հաշվում ու մտածում 100+ կլինի կամա։ մտածում եմ, որ կգա մի պահ, որ կհաշվեմ, թե որ երկրներում չեմ եղել։ Ոնց որ սկզբունքի նման է։ Հələ տենց չի։ Չէ, դեռ կան երկրներ, որ չեմ եղել ու սիրով սպասում եմ, որ մեկնելու եմ, մի քանի օրից մեկնելու եմ Մալազիա։ Այդտեղ եմ նոր եղել ես Մալազիայում։ Չէ, բայց էլի պլաններում ես կա։ Կամբոջա եղել ես։ Չէ, Կամբոջա չէ։ Այսական երկրները ավելի հեռու են հեռավորությամբ ու հա, ավելի տարվա մեջ 1-2 անգամ ես կարող մեկնել, շատ չես կարող, քանի որ թռիչքները 2 անգամ են, վիրիսատկաներով են, ավելի բարդ են։ Բայց Բալի շատ ես եղել, ոնց Բալի, հա, հասկացա։ Բալի, Շրի Լանկա, Մալդիվներ։ Ոչ մեկը չեմ եղել այդտեղից։ Շատ լավ։ Մենակ Թայլանդ։ Թայլանդ, իսկ Փուկետ, թե Պատայա։ Պատայա, Փուկետ, Բանգկոկ։ Իսկ Թայլանդում ինչ ես գտել։ Կամ ինչ ես կորցրել։ Լավ հարցեր իրականում։ Չէ, շատ լավն էր, որպես էկզոտիկ երկիր, շատ գեղեցիկ բնություն ուներ։ 13 թվին է էլի ձմռանը։ Որ տենց ասեմ, շատ բան եմ հիշում, չէ, բայց ինձ բնությունն է շատ տպավորում, եկե Բանգկոկը շատ դուրս եկավ։ Միջավայրս մի փոքր Նյու Յորքին էր նման։ Հա, Նյու Յորքի այսական միշտ ասում են այսական Նյու Յորք Բանգկոկին։ Իսկ որ երկիրն է քեզ ամենաշատը տպավորել։ Որ դու ուզում ես վերադառնալ նորից ու նորից։ Նայ, առաջինը միշտ ասեմ Իտալիան եմ շատ առանձնացնում եվրոպական երկրներից։ Եթե չեմ սխալվում 7 կամ 8 անգամ եղել եմ այնտեղ։ Ու դրանից հետո Շվեյցարիա, Ամերիկայի մասին խոսեցինք, Բրազիլիա, Արգենտինա, Ճապոնիա եւս մեկ անգամ կգնայի, արդեն ավելի հասուն տարիքում։ Մեկ է նախանցած տարի Իսլանդիայի մեկնել խմբով, Հայաստանից 18 թե 19 հոգանոց խումբ։ Իսկ Իսլանդիան ինչ է տպավորել քեզ։ Իսլանդիան լրիվ ուրիշ մոլորակ է մի հատ։ Այնց աննկարագրելի չհանդիպող լանդշաֆտներ են, հա, ուղղակի շատ ես շրջվում, եթե հայկինգների սիրահար չես, մի քիչ դժվար կլինի քեզ։ Ավելի կոմֆորտի սիրահար ես, ոնց հասկացա։ Կոմֆորտի սիրահար եմ, բայց միշտ հասկանում եմ, որ պետք է փորձես այն, որ դու կյանքում չես փորձել։ Նույնիսկ բժիշկները, հոգեբանները ասում են, երբ որ դու գալիս ես աշխատանքի, մի արի նույն ճանապարհով, միշտ փոխիր ճանապարհդ, որպեսզի քո միտքը կոմֆորտ զոնային չսովորի։ Այո, աշխարհայացքը պետք է փոխել։ Իսլանդիան ես գիտեմ, որ բնությունը շատ հաճախ ասոցիացվում է լռության հետ։ Դու մարդ ես, որը ամեն օր աշխատում է բազմաթիվ մարդկանց հետ, այսինքն լռությունը քեզ համար արտասովոր բան է, քանի որ դու անընդհատ խոսում ես, անընդհատ դեղատոմսեր ես գրում։ Ոնց ես վերաբերվում, լինում են պահեր, որ դու զգում ես, որ դու անտանելի լռության կարիք ունես, ու սիրում ես լռությունը, թե ատում ես լռությունը։ Իրականում թույլ տեղից կպար, քանի որ առօրյայում աշխատանքային շատ եմ խոսում, հոգնում, շատ կարիք եմ ունենում մեկ-մեկ հետո կանչում եմ ոդկասթին։ Գալիս եմ ուզում եմ մի փոքր մենակ մնամ, հանգստանամ, լինում է իհարկե։ Քո մոտ չունու տես պահեր։ Լռությունը ես վերջերս եմ սկսել սիրել լռությունը, որովհետև ես ինքս հորոսկոպով առյուծ եմ, շատ ակտիվ եմ եւ կարծում եմ, որ ինձ երբեք լռությունը պետք չի գա, բայց այս տարի, երբ որ ես գնացի ռետրիտի եմ մասնակցել, յոգա, մեդիտացիաներ, չէ, մաչալատաներ, չէ, դա մի քիչ ավելի մարքեթինգային կողմն են ասում ռետրիտի։ Ռետրիտի ժամանակ ավելի խորն ես գնում դեպի քո հոգու խորքը։ Ինքդ քեզ ճանաչելու չէ, անձի։ Այդ ժամանակ ուզում ես, որ մնաս մենակ ու հասկանում ես, որ լռությունը այն բանն է, որ կարաս սիրես։ Իսկ որտեղ եք։ Հայաստանում Բյուրականի հատվածում է ռետրիթը։ Հա, այստեղ ինձ թվաց արտասահման։ Չէ, առաջի փորձս Հայաստանում է եղել ու շատ հաճախ ինչի ենք ասում, մենք ունենք հիմա մենք խոսում ենք, մենք ակտիվ խոսակցության մեջ ենք։ Ես քեզ եմ հարց տալիս, դու ինձ ես հարց տալիս եւ մենք շատ դժվար, այսպես ասած, deep listening, խորել իրար լսել, մենք չունենք։ Եվ հենց այդ դասընթացների ժամանակ ավելի հոգևոր, էմոցիոնալ ինտելեկտի դասերի ժամանակ միած հենց հետաքրքիր փորձ արեցինք, բաժանվեցինք խմբի 3 հոգով, ուրեմն մեկը պետք է ակտիվ բան պատմեր, մյուսը լսեր, որպեսզի խորհուրդ տա, իսկ երրորդ մարդը ուղղակի դիտորդի կարգավիճակով նայել, պատկերացնես դժվար էր երրորդ մարդու համար։ Այսինքն ուղղակի անալիզաներ, հասկանալ ինչ ինքը չէր խառնվում։ Ու մենք բաժանվել ենք, հիմա ես լսողի դերում էի։ Դու չես պատկերացնում ինչ բարդ էր։ Ամեն րոպե ես ուզում էի։ Ես չգիտեմ ինչ էին տվել ու ասել էին, որ ամենակարևորը ես պետքա չընդհատեմ իմ զրուցակցին, միջև վերջ լսեմ, բայց ես հասկացա, որ դա իմ համար այնքան բարդ է,
5 րոպե հետո հասկացա, որ Հա, կամաց։ հասկացա, որ բարդ է, քանի որ անընդհատ ուզում էի խորհուրդ տալ։ Իսկ ով էր իմ խորհուրդը հարցրել։ Ես պետք է ընդամենը լսեի։ Մեր երևի հասարակության ինչ որ չափով բացերից մեկը, որ մենք չենք կարող լռենք ու անդադ ուզում ենք խորհուրդ տանք նույնիսկ այնտեղ, որտեղ մեր խորհուրդը չեն հարցնում։ Կա տենց բան, չեմ թաքցնի։ Իսկ մեծ խմբով եք ռիթրիտին։ Հիմնականում ռուսներ էին, 12 հոգանոց խումբ էր, ռուսներ էին, հայերից միայն ես էի տենց քաջություն ունեցել, նույնիսկ մեր ուսուցիչը ասաց, որ դու միակ հայն ես, որ անցել ես այդ ռեթրիթը։ Հուսով եմ դեռ էլի մարդիկ կլինեն, որ կգնան, որովհետև ես բոլորին իսպառ տենց խորհուրդ եմ տալիս անպայման մասնակցել, քեզ էլ խորհուրդ կտամ։ Ես մեծ սիրով։ Իսկ երբ որ մեկնում ես ճանապարհորդության մենակ ես, մեկնում ընկերների հետ, ունես փորձ մենակ ճանապարհորդության։ Ես 90%-ը կարելի ասել մենակ եմ վերջես 6-7 տարվա մեջ մեկնում, մինչև այդ ընտանիքիս հետ։ Ահա, լյովին մենակ։ Իսկ ով է քո Հա, լուսանկարները անում։ չես հավատա, բայց պատահական վստահելի դեմք Անցորդները եմ գտնում, անցորդ այս եմ, ասում եմ, սենց կնկարես, այս դիրքով պարամետրեր ես պրոֆեսիոնալ ընդենում։ նկարում է։ Հա, ես ինքս էլ եմ ֆոտոյի կուրսեր եմ մի տարի գնացել, դրա համար լավ տիրապետում եմ, սա դնում տալիս եմ, մնում եմ պրոստը սխմել այդ կնոպկան ստանալ։ Իսկ ո՞րն է մենակ ճանապարհորդելու մինուսները, Պլյուսները, ո՞րն հա։ է պլյուսները։ Դե մինուսներից այնա երևի, որ շոտկի եթե երկար ժամանակով ես գնում, մի փոքր տխրում ես։ Չանց ես գտնում եմ միջոցներ ու վայրեր ինձ զբաղացնելու, բայց ամեն դեպքում ուզում ես ինչ-որ մեկը կողքդ այդ բանը լինի։ Դե նկարելը միշտ չի որ ստացվում այդպես հեշտ որ հիմա sense պատմում եմ, լինում է որ ուղղակի, չգիտեմ, ինչ-որ միտեղ հարմարացնում եմ, որ սիրուն ֆոտո անեմ։ Ահա։ Եվ նաև որոշ երկրներում ինձ թվում է անվտանգության խնդիր է, մի փոքր ոնց վտանգավոր վայրեր ես այցելում, կարիք է լինում որ խմբով լինես։ Չնայած ինչ որ շատ վատ դեպքի մեջ չի տեղի ունեցել, բայց կպատմեմ ուրիշ դեպքերի մասին։ Շատ լավ կպատմես մի փոքր քո ճանապարհորդական քրեշերի մասին։ Քրեշերից մեկը երևի թե նշեմ 19 թվին, որ Նեապոլ կոնֆերանսի էի թռնում Մոսկվայով։ Ես չէի կազմակերպել թռիչքս, ցավոք, թե չէ լավ կլիներ ամեն ինչ։ Շատ վատ էին այդ միջակայքը վերցրել, մի ժամ էր ընդամենը ինտերվալը մինչև մյուս թռիչքը։ Սպասելաժամը։ Բնականաբար գիտեի, որ մնալու եմ ու այդպես էլ եղավ 26 ժամ մնացի Մոսկվայի аэроպորտում, օդանավակայանում։ Ինչ անես, ինչքան ծանոթ ընկեր խառնում եմ, լավա գտա մի ընկերոջ իմ, շատ լավ, իմ հետ մնաց այնտեղ, մնացինք ագին ժամանակ անցկացրեցինք, մինչև չվերթս արդեն իրականացավ։ Ու ամենավատը այն էր, որ ուղեբեռս հասել էր արդեն Նեապոլ, ես էլ ուղղակի մի հատ փոքր պայուսակով էի, ոչ իման հետս չունեի։ Ոչ շոր, ոչ ման, այդպես Ու ցուրտ էր շորտիկ երևի մայկայով, հա։ Մոսկվայում։ Ցուրտ չէր, բայց լավ եղանակ չէր այդքան էլ հարմարավետ։ Էդ էր եղել, էլ ինչ շատ եղել ունեցել։ Մի անգամ եղել էր բանկային քարտս էր բլոկավորվել, ես է քեշ չունեի հետս։ Ահա։ Մի ձև sense կապվել եմ բանկ այնտեղից Պորտուգալիայում էի, թե չեմ սխալվում, հա։ Էլի ծանոթ բարեկամների զանգեցիր թե։ Ծանոթ ունեի բանկում, լավ է շուտ ապա ակտիվացրին ու ստացվեց։ Մի ռիսկային բան էի արել Իսլանդիայում, ես բարձրությունից վախեցող մարդ գնացել եմ 500 մետրանոց սարի, այսպես ծայրին նստել եմ ու այսպես նայում եմ անդունդի մեջ։ Ահավոր էր մի հատ, պրոստը բախտս բերեց, որ չեն կայեմ, որտեվ շատ վտանգավոր էր։ Առանց պաշտպանության էի նստել։ Բնականաբար, վիդեոն է գցել էի դաժե։ Ահա։ Էդ էր եղել ռիսկային բաներից։ Իդեպ Իսլանդիայում անպայման քեզ խորհուրդ տամ, որ գնաս իրենց Blue Lagoon-ը։ Լսել ես իր մասին։ Չէ։ Կապույտ լագունան հանքային ջրերի Տեղ է։ բան աղբյուր է, մեծ տենց շատ մի հատ հրաշք վայր է։ Իսկ ինչ որ հատուկ սեզոն կա գնալու, թե ինքը տարին 12 ամիս ակտուալ։ Չէ, իրականում մենք գնացել ենք մայիսի վերջ, եթե չեմ սխալվում, հունիսի սկիզբ։ Բայց շատ սիրուն է, եթե ուզում ես հյուսիսափայլ տեսնես, սեպտեմբերից մինչև դեկտեմբեր ընկած հատվածում կարես գնաս։ Անպայման քո խորհրդին կդիմեմ, կայցելեմ։ Չես փոշմանի, հա, բայց երկար ժամանակով գոնե մի 2 շաբաթ պետք է Իսլանդիայի համար, որ հասցնես վայելես։ Հասկացա, իսկ կա յետնես երկիր, որ գնացել ես ու ասել ես, որ հաստատ էլ այդ երկիր ոտք չես դնի։ Ասեմ ամենակիչը երևի թե հավանել եմ Պարսկաստանը, եղել ես։ Պորսկաստանի իմ այն երկրների ցուցակում է, որ ամենա երևի վերջում կգնա։ Հա։ Իրականում լավ տեղեր շատ կան, ուղղակի երևի ես էի սխալ տեղում հայտնվել, ու մենք կոնֆերանսի էինք գնացել ընտանիքով, ես այն ժամանակ փոքր էի։ Բայց այն տպավորությունները չունեմ, որ կուզենայի ունենալ։ Շատ է արգելանքներ այդտեղ ու ոնց որ դու քեզ շատ ապահով եւ կոմֆորտ չես զգում։ Հիմնականում բոլոր մարդկանց հետադարձ կապը Պարսկաստանի հետ կապված, որ լսել եմ, դա է եղել։ Ուրեմն մի քիչ այդ երկրից էս բային խուսափում, չնայած կա նաև Քիշ կղզին, որը շատ հա
Շատ գովում են եւ ասում են, որ ինքը Միացյալ Արաբական Էմիրությունների նմանություն ունի անգամ, ով Իդեպ գնում է Դուբայն է այդքան չեմ սիրում, որ ճիշտ ասեմ, եղել եմ երկու անգամ, իսկ բայց մի քիչ ինձ շատ շքեղ է։ Շքեղությունը արհեստական է, իմ համար մի քիչ այդքան էլ բան չի։ Դու ավելի ասիական երկրներից սիրահար ես, թե եվրոպական։ Եվրոպական եմ սիրում, բայց սիրում եմ պատմություն, ճարտարապետություն, նաև բնության հետ միասին արհեստական բաներ շատ չեմ սիրում։ Իսկ որ պատմամշակութային կոթողն ես ամենաշատը սիրում եվրոպական երկրներից։ Շատ ունեմ, այնց կոնկրետ Որ մեկը ամեն չկա, որ անգամ այդ սիրեմ, քաղաք բայց այցելելիս անպայման այդ վայրը այցելում ես, կա տենց վայր։ Հռոմն եմ շատ սիրում քաղաքներից, Փարիզը, Ցյուրիխը, ինչ ասեմ, երևի թե բան, Ֆլորենցիան, Վենեցիա, ինձ թվում է դու էլ կսիրես դրանք։ Հա, ես էլ եմ շատ սիրում։ Իսկ երբ որ դու նայում ես մարդուն, ճշտուն, դու նկատում ես նրա մաշկը, թե բնավորությունը։ Լավ հարց, իրականում քանի որ մաշկը բան եմ, միշտ ծանոթանալուց առաջին հերթին նայում Մաշկին եմ ես մարդու մաշկին, հետո հետո նոր բնավորությունը։ բնավորությանը, մեկ-մեկը նույնը չի հասնում բնավորությանը, մաշկով սահմանափակում ենք եւ հրավիրում ենք կոնսուլտացիայի։ Տենց եղել է, որ ուղակի մարդուն ծանոթ չլինելով, նույնիսկ ինքը չիմանա, որ դու բժիշկ մաշկաբան ես, ինքը ասես, որ դու կարիք ունես մաշկի բուժման ու Եղել է իհարկե մարդուն ուզեցել ես օգնես, իսկ չեն վիրավորվել։ անշահախնդիր։ Եղել է մի փոքր լավ չեն տարել այդ փաստը, բայց լրիվ են որ անշահախնդիր մարդուն ուզեցել ես օգնես, խորհուրդ տաս, բուժես, եթե խնդիր ա ունեցել, ինչի՞ չէ։ Դա շատ լավ է, ուղղակի կարա մարդը դրանից կոմպլեքսավորվի եւ մտած դե դա Չէ, արդեն հետո մի իր քանի գործը։ ամսից էլ չի կոմպլեքսավորվում։ Բայց եկել են։ Հա, մեծամասամբ գալիս են նման դեպքերում։ Իսկ քանի տոկոս դեպքերում ես դու լրիվ բուժում մաշկը։ Նկատում ես ինչ լինենք էֆեկտիվություն է հա, ստանում, նայած ինչ խնդիր է, շատ 2500-ից ավել հիվանդություն կա մաշկային։ Եթե խոսքը ավելի ակնե, օրինակ, ո՞րն է էսթետիկ տարածած, խնդիրների այո, ակնեի հայ։ մասին է, նայած ինչ ծանրության աստիճանի մինչև 80-ից մինչև 100% անոց արդյունք սովորաբար դիտվում է։ Առանց շրամների, առանց հետքերի, հա։ Օրգանիզմից է կախված վաղեմությունից, ինչ ծանրության աստիճանը, բնականաբար եթե 15-20 տարվա ակնե ու շատ ծանր սովորաբար սպիներ մնում է։ Այդ ինձնից չի կախված այդքան, ինչքան որ ուղղակի ընթացքից ակնե եւ օրգանիզմից մարդու։ Իսկ ի՞նչ է քեզ տալիս ճանապարհորդությունը։ Ավելի շատ դու ճանապարհորդում ես, որպեսզի հանգստանաս, նոր մշակույթներ բացահայտես, թե հետաքրքիր զգացողություններ ունենաս, կամ ասա քո տարբերակը։ Ինչի՞ ես ճանապարհորդում շատ։ Բնականաբար ճամփորդում ես աշխարհայացքդ է մեծանում, մտածելակերպդ է փոխվում, շատ մարդկանց հետ ես շփվում, էներգիա ես ստանում, հոգու ներդաշնակություն, խաղաղություն, լավ սթորիներ, նկարներ, ամեն ինչը փորձում եմ գեղեցիկ համադրել մասնագիտականի մեջ հետ, քանի որ իմ մոտ մի էջ է։ Չնայած շատ են ասում առանձին էջ բացի, որ քո անձնական նկարները տեղադրես ճամփորդության, բայց սենց ավելի հարմար է, ինձ թվում է ավելի գեղեցիկ է նայվում ու հետ։ Դու ունես շատ լավ անձնային բրենդ ու շատ հաճախ քեզ մոտ գալիս են սոցիալական կայքերից։ Բայց կա նաև ստվերային կողմը, լինում է, որ խանգարում է քո ճանաչված, այսպես ասած, վլոգեր լինելը։ Լավ հարց է իրականում, տես, ես ունեցել եմ նմանատիպ խոսակցություններ իմ ընկերների, գոլեգաների հետ, մեկ-մեկ ասում են, դե լավ բժշկությունը սարքել ես, բլոգինգ, բլոգեր ես դարել, բայց ես չեմ կարծում այդպես, ես փորձում եմ հնարավորինս այդ խստությունը բժշկության ավելի մատչելի կերպով մատուցել մարդկանց, որովհետև իմ աուդիտորիան շատ մեծ է ու շատ բժշկությունից բացարձակապես հեռու անտեղյակ մարդիկ կան ու պետք է այնպես ինֆորմացիա մատուցես, որ կարողանան հասկանալ եւ մատչելի լինի։ Բնականաբար միած sense սահման կա բժշկության ու բլոգինգ, բլոգերության ասվածի, որը ցավոք պետքա նշեմ, բայց իմ գոլեգաներից ոմանք խախտում են։ Դրա համար պետքա շատ կարծում եմ ճիշտ գրագետ մատուցել ինֆորմացիան եւ բնականաբար ցինիզմի մակարդակի չհասնի։ Ինչ որ առօրյա կներես sense անկեղծության համար ինչ որ խոհանոցային վիճակ չլինի։ Կամ ժամանցային վիդեոներ, հա։ Ժամանցային, ես էլ եմ ժամանցային տեղադրում, բայց փորձում եմ որակը պահել գոնե։ Շատ լավ։ Հուսով եմ ստացվում է։ Ես ինչքան որ տեսել եմ, ստացվում է ու ժամանցային չեմ նկատել, ավելի շատ դու խիստ խորհուրդներ ես տալիս, ինչ անել, ոնց անել կամ ինչ չանել։ Մեկ-մեկ շաբաթ կիրակի չէ, Դիլիջանից ստորիներ գցում եմ։ Շատ լավ։ Իսկ եթե քեզ հնարավորություն տրվեր, բացեր քո անձնական skincare corner-ը, անկյունը աշխարհի ցանկացած քաղաքում, որ քաղաքը կընտրեիր։ Նյու Յորք։ Քանի որ դա քո երազանքն էր, չէ՞։ Այո։ Հենց Central Park-ի մոտ ինչ որ մի Բարձր գների պատճառով, որ միանգամից միլիոնատեր դառնայի։ Միանգամից միլիոնատեր դառնալ։ Իրականում շատ գեղեցիկ ու էսթետիկ կլիներ այդ ամեն ինչը։
Ես բայց Երևանում էլ էի մտածում մի ժամանակ զբաղվել անձնական skin care ինչ որ բրենդով, ուղղակի շատ ժամանակատար է դա, ծախսը մի կողմ թողենք, ծախսատար է նույնպես, բայց ավելի շատ ժամանակի խնդիր է, ես չեմ ուղղակի պատկերացնում ֆիզիկապես աշխատանքից հետ ոնց եմ հասնում։ Մեր շատ լավ գոլեգաներից մեկը, մանկաբույժ, ունի իր անձնական բրենդը, իմը ստացվում է, բայց բավականին ժամանակատար է, ասած մի անգամ։ Բայց կարող ես պլանավորել հետագայում Ով է հետագայում հələ սկսենք կլինիկայից, այդ պլաններում կարելի է փոքր ինչ-որ մի բան բացել անձնական։ շատ լավ, իսկ ո՞րն է լինելու քո հաջորդ ճանապարհորդությունը։ Հələ պլանը չունեմ մոտակա ժամանակը, բայց իմ մոտ sense սպոնտան է, կարող մի քանի օր առաջ ճամփորդությունից տոմս առնեմ ու թռնեմ։ Իմ մոտ sense մի քանի ամիս առաջ չի լինում։ Իսկ եթե քեզ հենց հիմա հնարավորություն տային մի հատ տոմս նվիրեին առանց հետադարձ տոմսի, որ ուղղությունը կլիներ։ Աֆրիկա։ Այդ չեմ եղել, հա։ Այս կոնկրետ երկիր կա թե ցանկացած տեղ։ Զանզիբար, Այս վերջերս եմ ես եկել Զանզիբարից։ Իդեպ ոնց է, խորհուրդ կտաս։ Ես կարծում եմ, որ ցանկացած զբոսաշրջիկ մեկ անգամ պարտադիր պետք է այցելի այդ երկիր, ասեմ ինչի, որովհետև այդտեղ որ ոնց են Իտալիայում ասում են dolce vita, այնտեղ էլ ասում են acuna matata, որը նշանակում է պրոբլեմ չկա։ Ինչ ասում ես, իրոք ասում են acuna matata ու քեզ թվում է, որ դա ինչ որ մարքեթինգ է, բայց հետո հասկանում ես, որ իրենք ի սրտե, ամիջև հոգու խորքը ուզում են քեզ օգնեն, որ քո ցանկացած խնդիր, քո ցանկացած պրոբլեմ կամ քո ցանկացած ճանապարհորդական երազանք իրականանա։ Լավն են, գրկաբաց մարդիկ են, Շատ լավ մարդիկ են, ու ասեմ շատ գեղեցիկ, շատ բարի, եւ բնությունն է շատ ներդաշնակ, այսինքն այդտեղ կարաս համատեղես մարդկային, հա, հոգու խորությունը եւ բնության գեղեցկությունը։ Իդեպ սաֆարի գնացել ես Աֆրիկայում, արվեստների, ընձուղների հետ։ Ես նույնիսկ գիտես ինչ եմ տեսել, առյուծ, որը որ հենց նոր է վերջացրել, այսպես ասած, իր պայքարը այլ կենդանու հետ, ինքը վիրավորված էր ու արյունոտ պառկած էր։ Երբ որ ես մեր գիդին հարցրեցի, իսկ ինչի՞ չեք օգնում, ասեց, սա բնություն է։ Դու չես կարող միջամտել բնության օրենքներին, այսինքն եթե նա այսօր նրա վերջին օրն է, ուրեմն ի վերուստ որոշված է։ Ես զարմացած, ասում եմ, բա ինչպես է մարդկայնությունը, ասում եմ, բայց այդտեղ կենդանական օրենքներն են տիրում ու բնության, դու մի խառնվի բնության, դու աստված չես։ Ու ես դրանից հետո էլի մոտ մի հետաքրքիր աշխարհայաց փոխվեց, ինչ ենք մենք միշտ ուզում սպասателի օգնողի դերում հայտնվել, նույնիսկ այն տեղերում, որտեղ իրոք մեր կարիքը չկա։ Պետք է թողել երևի կյանքի հունը ինքը իրենով ընթանել։ Դու ինչ կարծիք ունես դրա հետ կապված։ Բայց տես, ինձ թվում է բոլորին չի բնորոշ այդ հատկանիշը։ Լավ է շատ, որ կան նմանատիպ մարդիկ, գթասիրտ, մեծահոգի, ցանկանում են թույլին պաշտպանել, բայց բոլորը ունակ չեն, այդ հատկությունները ոչ տված չեն։ Բայց այդ միայն իմ համար դրական հատկանիշ է մարդու մեջ։ Դու շատ կարգ ու կանոնին հետևող մարդ ես, ոնց Իրականում հա շատ գերմանական ժամանակ։ Իսկ դու անգլիանը կսիրես, եղել ես Անգլիայում։ Անգլիայել եմ մի քանի անգամ եղել, Դու շատ կարգ ու կանոնին հետևող մարդիկ են։ Բայց մեկ-մեկը սիրում եմ շեղվել կանոններից։ Այդ հետ հարցն է ուզում տալ, եղել է, որ ուղղակի դու ուզենաս պլաններդ գլխի վայր փոխել եւ անել հակառակը պլանավորածին։ Հա, եղել է նմանատիպ իրավիճակներ, որ մինչև վերջի օրը որոշում եմ կոնկրետ բան անեմ, մեկ էլ մի քանի ժամ առաջ լրիվ փոփոխվում է պլաններս, ու ճամփորդության հետ կապված էլ է այդպես եղել։ Լինում է, պայտակ սպոնտան մտքեր է գալիս, ասում ես դե լավ մի անգամ ես ապրում, այդպես թող շատ արագ էքսպրոմտով մի բան որոշի ու արա։ Իսկ երևի այդ վերջի տարբերակից ավելի շատ հաճույք չես ստանում, քան պլանավորածից։ Հավատա, հա։ Ասա որ ու միշտ չի որ մեր ուզածով է ստացվում պլանավորվածությամբ, չէ՞։ Բայց եթե այն էլ ինչ որ մեր ուզածով չի ստացվում, հետո հասկանում ես, որ այդ մեզ համար ամենալավ տարբերակներ։ Միգուցե հենց դա է ճիշտ ճանապարհը։ Իսկ վերջի հարցը տամ ու անցնենք մեր բլից հարցերին։ Պրոստում եղել է մի հատ ճանապարհորդություն, որ մեկնել ես այնտեղ որպես ուրիշ ռշտում վերադարձել ես լիովին մեկ այլ մարդ։ Ինչ որ օդանավակայանում ծանոթություն, խոսակցություն, տպավորիչ ինչ որ մի բան, որը քո մտքում է միջև հիմա ու քո ներաշխարհը, քո աշխարհայացքը լիովին փոխվել է դրանից հետո։ Նմանատիպ դեպքեր եղել են, փորձեմ հիշեմ, երևի թե հենց որ գնացել էի Նեապոլ այնտեղից Պոզիտանո մեկնեցի ու պատահական շատ հանդիպեցի հնդիկ ընտանիքի, մեծահարուստ, շատ ինտելիգենտ կրթված ու բավականին նախ դրական էներգիա տվեցին ինձ եւ նաեւ իմ աշխարհայացքի մեջ որոշ բաներ փոխվեց իրենց հետ շփումից, ագին բան ստացա, կարամ առանձնացնեմ այդ հանդիպումը,
Եվ ինչ Իսկ ասեմ, այս ընկերներ բանը եք միջև այսօր ընկերություն անում եք, շատ թե հազվադեպ կարող է տարվա մեջ 1-2 անգամ գրվենք իսկ WhatsApp-ով կապի ճանապարհորդական մեջ ենք։ ընկերներ ձեռք բերում ես, հետո պահում ես այդ ընկերությունը, թե ժամանակի ընթացքում հեռվանում է։ Եղել են դեպքեր, որ կապը պահել ենք, Իտալիայում ունեմ ծանոթներ, մի հոգի Դոլոմիտներում, ես մի հատ կին էր ասեց, որ գաս այստեղ, ես իմ տունը կտրամադրեմ, կմնաս։ Իսկ Ես գնացի՞ր։ մոտ Դոլոմիտ գնացել եմ, բայց կապի դուրս չեմ եկել, որովհետև շատ խառն էր իմ մոտ, տենց կարճ ժամանակով էի, գծած պլաններ արդեն ունեի անցած տարի։ Ճիշտ է, Ռստոն ջան ասել է, սա մեր վերջի հարցն է, բայց ես ունեմ եւս մեկ վերջին հարց է։ Սա ես եմ որտեղ հարցնում եմ։ Շատ լավ։ Ում ես պատկերացնում որպես մեր travel podcast-ի հաջորդ հյուր։ Իմ ընկերների մեջ կան ճամփորդներ։ Ահա։ Պետք է մի հատ մտածել։ Ես լավ մի հատ տարբերակ կընտրեմ ու ձեզ խորհուրդ կտամ։ Այս բանի մտքից չի Այս գալիս, բան բայց դատարկ է մնալու այս տեղը։ չէ, ես անպայման կգտնեմ հյուր ձեզ համար։ Իդեպ ինձ էլ է հետաքրիր քո ճամփորդական ֆեյլերից որն է ամենավատ ֆեյլը եղել։ Օ, երևի ամենավատ fail-ը, որ ես հիմա այս պահին արագ կարամ հիշեմ, Դուբայում է տեղի ունեցել։ Ուրեմն պատկերացրու ամանոր էր ու վաճառել էին հենց Պալմայում գտնվող ամենամեծ fire show-ի տոմսերը, որը պետքա լիներ ռեկորդների գրքում պետքա գրանցվեր։ Պատկերացրեցի 5 անգամ ավել էին վաճառատեղեր, քան իրականում կար։ Արդեն ամանորյա գիշեր է, դու պատրաստվում ես գնալ ու այնտեղ տրանսպորտային ոչ մի միջոց չի գնում, միայն հատուկ ավտոբուսներ են գնում։ Իսկ դու Դա արդեն հագած ես։ սպառվել էր Չէ, երևի, չէ, կար, ուղղակի հերթ էր ու դու ոչ մի ձև չես կարա գնաս։ Դու առել ես VIP տոմսեր, բայց դու գնում ես ոչ թե սովորական մեքենայով, այլ հատուկ ավտոբուսներով։ Հագել ես տոնական շորեր ու գիտես, որ պետք է ունենաս շատ հետաքրքիր, խենթացուցիչ, ամանորյա ընթրիք։ Հասնում ես այդ վայրը ու հասկանում ես, որ բացառվում է, որ դու հասնես այդ վայրը։ 11:30 էր ու ես բարձրակրունկներով հասկանում եմ, որ այդ ժամանակ ընտանիքիս հետ էի, հասկանում եմ, որ անհնար է ուղակի լինել fire show-ին։ Մենք ինչ ենք անում, որոշում ենք, որ ամեն ինչ ուղակի թողենք։ Ես հանում եմ բարձրակրունկներս, վազում ենք դիմացի առաջին պատահած հյուրանոցը, բարձրանում ենք rooftop-ում եւ չես պատկերացնում ինչ հետաքրքիր նոր տարվա գիշեր ենք ունենում ու հենց այդ տեղից տեսնում ենք հենց այդ հրավառությունը, որը շատ ավելի լավ էր երևում, քան մենք պետքա գնայինք վայելենք ու հաջորդ օրը բոլոր թերթերում, բոլոր լուրերում գրում են, որ Դուբայը, այսպես ասած, անվտանգ երկիր է, բայց նրանք վաճառել են 5 անգամ ավել տոմսեր։ բայց իրականում ֆեյլը դարձավ ավելի Այո, հետաքրքիր մի հատ դե այսպես են ասում, իրադարձություն։ երբ որ քեզ կյանքը տալիս է լիմոն, ինչ ես անում։ Տեկիլա սարքի։ Ինձ նաև հետաքրքիր է ու որպես մասնագետ երկար տարիների փորձ ունեցող եւ նաև մեծ սիրահար ճամփորդելու, ինչու՞ չէ, քո ամենասիրած եւ չսիրած երկրները։ Եթե այս հարցը տայր ինձ 2 տարի առաջ, ես հստակ կարայի ասեի, օրինակ Բրազիլիա, Դոմինիկյան Հանրապետություն, սիրած, ու չսիրած երկրներից է կնշեի, չգիտես ինչու Վրաստանը կա, անպայման կառանձնացնեի։ Հիմա վրացիները ինձ ատում են, բայց հիմա ես իմ աշխարհայացքը փոխել եմ, ես չունեմ սիրած կամ չսիրված տեղեր, ես ամեն տեղում կարող եմ գտնել այն, ինչ որ ինձ է պետք։ Այդ շատ լավ հատկանիշ է։ Պատրաստ ես բլից հարցերի։ Ճանապարհորդության ընթացքում առավել կարևոր է ուղղությունը, թե ուղեկիցը։ Իմ համար ուղղությունը։ Ճամպրուկդ մինիմալիստական է, թե ամեն ինչ տեղավորող։ Okay, վերջերս ամեն ինչ տեղավորող։ Հանգիստ սովափին արևի տակ, թե լեռներում մաքուր օդին։ Երկուսն էլ սիրում եմ, ըստ տրամադրության։ Ճիշտ որոշումները գալիս են մտքից, թե ինտուիցիայից։ Միտքը միշտ կա, բայց ինտուիցիան միշտ հաղթում է իմ դեպքում։ Ճանապարհին ամենահիշվող բաները լինում են, շարունակիր միտքը։ Լինում են եւ սպոնտան են։ Եթե աշխարհի բոլոր քաղաքները լինեին մարդիկ, որ քաղաքը կլիներ քո լավագույն ընկերը։ Նյու Յորք։ Երբ մարդիկ քեզ սխալ են հասկանում, դու բացատրում ես, թե ժպտում ես ու թողում ես մտածեն ինչ ուզում են։ Բացատրում եմ, եթե չեն հասկանում, ժպտում եմ եւ թողում եմ իրենց հայացողությունը։ Երկու տարբերակ է։ Քաղաքային էներգիա, թե խաղաղ գյուղական վայբ։ Իրականում համատեղում եմ երկուսն էլ։ Հայտնի որ երգչի հետ կճանապարհորդես։ Ճանապարհորդեի Ֆրենկ Սինատրայի հետ։ Լավ ընտրություն։ Լրտուն շատ ուրախ եմ, որ դու այսօր ինձ հյուրընկալեցիր, կարծում եմ շատ անկեղծ եւ էմոցիոնալ մենք զրույց ունեցանք։ Եվ վերջում մի հատ այնպիսի ուղերձ կտաս այն մարդկանց, ովքեր պայքարում են իրենց արտաքինի հետ ունեցած անվստահության դեմ։ Սիրեք ձեզ այնպեսին, ինչպեսին դուք կաք, բնականաբար կարող եք լինել ել ավելի գեղեցիկ եւ երիտասարդ,
Ես ցանկացած հարցում պատրաստ եմ ձեզ օգնել եւ կիսվել օգտակար խորհուրդներով։ Այսպեսով մեր մաշկային ճանապարհորդությունը բժիշկ Ռուստում Բաբայանի հետ ավարտվեց։ Իսկ եթե դուք այս զրույցից հետո ցանկացաք ունենալ ոչ միայն գեղեցիկ մաշկ, այլ նաև գեղեցիկ ներաշխարհ, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հետաքրքիր ճանապարհորդական զրույցները։ Եվ վերջում ես եկել եմ ձեզ հիշեցնեմ, որ այն գումարը, որ դու ծախսում ես քո ճանապարհորդությունների վրա, հարստացնում է հենց քեզ։